Tigran Sarkisyani շրջապատի մարդիկ Հրանտ Բագրատյանին խորհուրդ են տալիս քիչ քննադատել վարչապետին եւ փորձել նրանից օգուտներ քաղել։ Լուսի քո հարցերը, քո ընտանեկան հարցերը եւ ազգային ժողովի պատգամավորը մերժել է այդ առաջարկները, նա պնդում է, այս կառավարության ազգային ժողովում երջանիկ օրեր չեն սպասվում։ Ամենամեծ խնդիրը, որի դեմ այնտեղ հարկելի մեզ պայքարել, դա ցինիզմն է։ Նա զգուշացնում է, որ Տիգրան Սարգսյանի կառավարությունը կործանում է երկիրը, մյուս տարի երկրին դեֆոլտ է սպասվում, իսկ վարչապետի ներկայացրած ծրագիրն ընդհանուր նախադասությունների հավաքածու է։ Կշարունակվեն հայկական ատոմակայանի կառուցման, հիմնավորման ծրագրային աշխատանքները, այս ինչ ֆրազա է։ Կառավարության 5-7% տնտեսականաճապ ապահովելու խոստումն ըստ Բագրատյանի բլեֆ է, նրանից ոչինչ չի պահանջվում դա անելու համար։ Երկու ավել հանք կբացեն ու վերջ։ Նախկին վարչապետը կարող էր շատ կոպիտ արտահայտվել հանրապետական խմբակցության եւ կառավարության մասին, բայց մայիսի 6-ից հետո արդեն չի կարող։ Հիմա կոպիտ ասեմ, ու վերջում իրար հետ կողքի նստում են։ Ի դեպ, նա համաձայնվեց լրագրողների հետ, ըստ որոնց ազգային ժողովն ավելի հետաքրքիր է դարձել։ Հետաքրքիր է մեր շնորհիվ, իրանք նույնն են մնացել։ Մհեր Արշակյան, Արթուր Դևրիկյան, IPF։